30 köcsönyi kellett hozzá. Kánival ezt szorgóra lesz nekünk, Gubi Dimeldenk, Ankrinusson filmi premiára. Կարծում եմ, որ օրիս հետաքրքրությունը շատ արդեն իսկ հասել է շարժը, ստեղծագործական թիմը փոքրիկ հատվածներով։ Բայց մենք հիմա քիչ անց բոլորս միասին կվայելենք ամբողջական ֆիլմը։ Նախ ուզում եմ հիմա ողջ ստեղծագործ անձնակազմին հրավիրել բեմ հավաքած ծափահարություններով ուղեկցենք։ Բավականին մեծ թիմ է աշխատել այս ֆիլմի շուրջ ու կարծում եմ ստացվել են շատ հետաքրքիր ֆիլմ։ Ինձ թվում է, որ ես միասին կվայելենք և ուզում եմ առաջինը բարձրախոսը տրամադրել ֆիլմի պրոդյուսեր Արմեն Սողոյանին, Արմեն ջան։ Կա պատկերի մեջ, որ մենք հիմա կտեսնենք։ Շնորհակալ եմ։